Ադրբեջանը այն նույն պատուն է, ես եմ ասած, հա, որ աղերսում էր 94 թվականին մեզ, աղերսում խնդրում էր, որ ներեինք իրան, որ ինչ-որ բաներ, հա, զիջեինք, էլ չխփեինք, էլի ավել տարածներ չազատագրեինք։ Հիմա այդ ոնց եղավ, ես նույն պատուն, ես որ առուզի փոստ հակած, հա, ուզում է մի քանի զենք ավել ունի, մի քանի տեխնիկա ավել ունի, ու այսօր ուզում է իրա կամքը թելադրել, իրա պայմանները դնել, բայց պատվին ինչքան էլ առուծի փոստ են հակցնում, շունտ են անում, փախնում է, քանի որ սիրտը կատվի է։